Հարգելի դիտողներ, միջտեսանյութին անցնելը խնդրում եք սեղմեք լայք և բաժանորդագրվեք մեր ալիքին։ Դերասանուհի Թամարա Գևորգյանը շաբաթները առաջ ծանր ավտովթարի է ենթարկվել և նոր է դուրս գրվել հիվանդանոցից։ Ֆեյսբուքյան էջում դերասանուհին կիսվել են նոր լուսանկարներով, որոնց կից գրել է. «Ժամացույցներ կան, որ այլ կերպ են աշխատում. Ինձանից միջև դու, քեզանից միջև ես»։ Որովհետև փոթորիկներ տեսածի համար կամիները դեմքի թեթև շոյանք են, ուրիշ ոչինչ։ Իր առողջական վիճակի մասին ավելի վաղ դերասանուհին գրառում էր կատարել ֆեյսբուքյան իր էջում։ Շուտով երրորդ վիրահատությունը կկատարվի և հույս ունեմ, որ ամեն բան հաջող ավարտ կունենա ու ժամանակի ընթացքում կրկին կքայլեմ։ Շատ պլաններ կային, որոնք իրականացնեմ թեկուզ անվասայլակով։ Շնորհակալ եմ ինձ սիրող ու ինձ համար լավը կամեցող բոլոր ծանոթ անծանոթներին։ Շնորհակալ եմ նաև այն մարդկանց, ովքեր նույնիսկ մարդու դժվար պահին չեն կարողանում իրենց չարությունը թաքցնել և հրապարակա վատ մեկնաբանություններ են թողնում։ Դուք այս ընթացքում ինձ շատ օգնեցիք։ Հասկացա, որ ոտքս փրկել հնարավոր է, իշ շատերի չարացած հոգին ոչ։ Մի բան կասեմ միայն, թող Աստված բոլորիդ առողջ պահի։